Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 43, կատարիր հանումը հետևելով Աննայի առաջարկած եղանակին։ Ինչ է առաջարկում Աննան։ Մենք գումարման ժամանակ արդեն սովորել ենք միավորը բաժանել երկու այլ միավորների, այսինքն գումարը դարձնել, ներկայացնել գումարելիների տեսքով, որպեսի գործողությունը հեշտ կատարենք։ Հիմա նույնը անելու ենք հանման ժամանակ։ 45-ից հանած 7-ը հավասար է 45-ից հանած 5 հանած 2, 54-ից հանած 8-ը հավասար է 54-ից հանած 4 հանած 4, 91-ից հանած 2-ը հավասար է 91-ից հանած 1 հանած 1, 88-ից հանած 9-ը հավասար է 88-ից հանած 8 հանած 9, 47-ից հանած 8-ը հավասար է 47-ից հանած 7 հանած 1, 85-ից հանած 7-ը հավասար է 85-ից հանած 5 հանած 2, 22-ից հանած 6-ը հավասար է 22-ից հանած 2 հանած 4, 42-ից հանած 9-ը հավասար է 42-ից հանած 2 հանած 7, բաժություն 246, կատարիր գործողությունները։ Այստեղ ոչ մի փոփոխություն չենք կատարելու, պարզապես գործողությունները իրար հետևից կատարելով առաջ եք գնալու, դրա համար կկատարեք ինքնուրույն։ Վարժություն 247. 7-ով վերջացող թվերը կարդան նվազման կարգով, իսկ 4-ով վերջացողները աճման կարգով։ Նվազման կարգով կարդալու համար պետք է կարդանք մեծից փոքր. 97, 77, 57, 47, 27, 17, իսկ աճման կարգով կարդալու համար պետք է կարդանք փոքրից մեծ. 14, 34, 44, 84, 94, վարժություն 248, Աննան պարկեց քնելու երեկոյան ժամը 9-ին, քանի ժամ քնեց նա, եթե արթնացավ առավոտյան ժամը 7-ին։ Իհարկե կարող ենք պարզ հաշվարկ կատարել ժամացույցի վրա, 9-ից հաշվենք մինչև ժամը 7-ը, 10-ը, 11, 12, ապա 1, 2, 3, 4, 5, 6, 7, և կստանանք 10 ժամ, սակայն կարող ենք կատարել նաև գումարման գործողություն, մենք գիտենք, որ ժամը 9-ից մինչև ժամը 12-ն ընկած ժամանակահատվածը 3 ժամ է, իսկ 12-ից 7-ն ընկած ժամանակահատվածը 7 ժամ, դրա համար կգումարենք 3-ին գումարած 7։ Սոնան պարկեց քնելու երեկոյան ժամը 9-ին, երբ պետք է արթնանա, եթե որոշել է քնել 9 ժամ։ Մենք գիտենք, ժամը 9-ից 12-ն ընկած ժամանակահատվածը 3 ժամ է, 9-ից կհանենք ժամը 3-ը և կստանանք 6, նշանակում է նա պետք է արթնանա ժամը 6-ին։ Վարժություն 249, գտիր անհայտ բաղադրիչը, 7-ին գումարած վանդակը հավասար է 35, վանդակը հավասար է 35-ից հանած 7, 6-ին գումարած վանդակը հավասար է 46, վանդակը հավասար է 46-ից հանած 6, վանդակից հանած 6-ը հավասար է 65, վանդակը հավասար է 65-ին գումարած 6, վանդակից հանած 4-ը հավասար է 37, վանդակը հավասար է 37-ին գումարած 4, 7-ը հավասար է 65-ից հանած վանդակ, վանդակը հավասար է 65-ից հանած 7, 4-ը հավասար է 37-ից հանած վանդակ, վանդակը հավասար է 37-ից հանած 4, վարժություն 250, կազմիր իրարից տարբեր 6 անհավասարություն, 26-ից հանած 1-ը մեծ է 20-ից, 26-ից հանած 2-ը մեծ է 20-ից, 26-ից հանած 3-ը մեծ է 20-ից, 26-ից հանած 4-ը մեծ է 20-ից, 26-ից հանած 5-ը մեծ է 20-ից, 26-ից հանած 0-ն մեծ է 20-ից, 38-ից հանած 0-ն մեծ է 32-ից, 38-ից հանած 1-ը մեծ է 32-ից, 38-ից հանած 2-ը մեծ է 32-ից, 38-ից հանած 3-ը մեծ է 32-ից, 38-ից հանած 4-ը մեծ է 32-ից, 38-ից հանած 5-ը մեծ է 32-ից։
Վարժություն 251. Լրացրու աղյուսակը։ Աղյուսակի ձախ կողմում մեզ տրված են թե երկրաչափական պատկերներից, որը որ թվին է հավասար։ Իսկ աջ կողմում մեզ տրված են մաթեմատիկական գործողություններ։ Մենք պետք է ընտրենք թվերը, կատարենք մաթեմատիկական գործողությունները և գրենք ստացված պատասխանը։ Օրինակ, դեղին եռանկյունը մեզ մոտ հավասար է 35-ի, իսկ կանաչ եռանկյունը 20-ի։ 35-ին գումարած 20 հավասար է 55։ Առաջին վանդակում գրում ենք 55։ Ներքևի տողում եռանկյունը հավասար է 43-ի, հնգանկյունը 40-ի։ 43-ին գումարած 40 հավասար է 73։ Գրում ենք 73։ Դեղին եռանկյունը հավասար է 35-ի, վեցանկյունը հավասար է 5-ի։ 35-ից հանած 5 հավասար է 30։ 43-ից հանած 3 հավասար է 40։ Իսկ վերջին վանդակում ունենք կրկնակի գործողություններ. 35-ին գումարած 20 հանած 5, 43-ին գումարած 40 հանած 3։ Ստացված պատասխանները կգրեք վերջին սյունակի ազատ վանդակներում։ Վարժություն 252, մարզիր հիշողությունը։ 3-ին գումարած 3, 6, 6-ին գումարած 3, 9, 9-ին գումարած 3, 12, 12-ին գումարած 3, 15, 15-ին գումարած 3, 18, 18-ին գումարած 3, 21, 21-ին գումարած 3, 24. 24-ը քանի հատ 3-ի գումար է? 8 հատ։